Սուրբ գրքին ծանոթ մարդիկ գիտեն այսպիսի ճշմարտություն, որ Տերը ինքը վկայություն տվեց, որ երկնքի արքայությունը երեխաներին է, չէ՞, այսպիսի բան ասես Տերը վկայեց։ Պահ կար, երբ որ մարդիկ կային, որոնք բերել են իրենց մանուկներին, երեխաներին, որպեսզի Տերը օրհներ, աշակերտները, որպես թե մի սենց ավելորդ իզուր ժամանակ կորցնելու գործողություն թույլ չէին տալիս, որ դա լիներ, արգելում էին առանց անգամ տիրոջը հարցնելու։ Կարծես թե տիրոջ փոխարեն իրենք էին որոշում կայացրել, որ դա անիմաստ բան է, երեխաներով զբաղվել, դրա ժամանակը չկա, ինչ իմաստն է, ավելի կարևոր բաներ կա։ Բայց տեսնում ենք, որ Տերը այդպես չասեց։ Տեսնում ենք տիրոջ խոսքը այսպեսին է. Թող տվեք, թող գան, ես օրհնեմ, որովհետև երկինքի արքայությունը երեխաներին է, մանուկներին է։ Այսինքն անկախ ամեն ինչից, ինչ կլինի, ինչ չլինի, ասենց ասեմ, երեխայի ծնողը ով կլինի, աստուն ընտրած մարդ կլինի, թե չի լինի, դա կարևոր չի, եթե երեխա է տանձը, մանուկ է, ապա անպայման նա աստծո բաժինն է։ Եվ սա աստծո արդարությունից է, ես ձեզ ասեմ, եթե որ ուշադրություն ենք դարձնում, մարդը, որ հենց իսկ ծնունդով տեսնում ենք, մարդը անկախ իրենից է, անկախ իր ընտրությունից է, որ օրինակ մեղքին ծախված է և մահվան իշխանության տակ։ Եվ որ մենք ծնվում ենք, մենք այդ պահին որոշակի բան չենք ընտրում, կյանքը կամ մահը։ Մենք հենց ծնվում ենք ադամական, ծնվում ենք, սենց ասած, վերցրած արդեն, ունեցած այն ամենը, ինչ ադամը ուներ, ժառանգելով այն, ինչ որ մեր նախնին ունի, մեր հայրերը ունեին։ Իսկ պարզ ու հստակ է, որ մարդը ամեն մարդ, այսպես մարդու որդի, ծնված մարդ մեղքի ու մահվան իշխանության տակ է ծնվում։ Այսինքն ինչ է սա ներկայաց ցույց տալիս, այս ցույց է տալիս, որ այսպես ասած մարդը ինքը անկախ իրենից է հայտնվում այդ վիճակի մեջ, թեպետ դրա համար էլի հիմքերը, պատճառը դարել էր ինքը մարդը, գիտենք, Աստված մարդու փոխարեն չմեղանչեց կամ մեղանչել չտվեց։ Մարդը ինքը ընտրեց, Ադամը ինքը ընտրեց և մեղանչեց, ինքը ընտրեց անիրավությունը, չարությունը, աստուն հակառակ գործը և մեղանչեց, մեղքով էլ հենց թե իրեն, թե իր ամբողջ սերունդը, իրենից բոլոր ծնվածները հետագայում, ինչքան որ մարդու որդի կլիներ, այսինքն մարդուց ծնված մարդ, պիտի լինեին այնպիսին, ինչպիսին ինքը դառավ մեղանչելուց հետո, մեղավոր, մեղքի ծառա և մահվան իշխանության տակ, դրա համար էլ մարդը մեռնում է, գնալով ժամանակի մեջ, նրա մեջ եղած հենց թեկուզ ֆիզիկական կյանքը պակասելով, թուլանալով, պարտվում է իր մեջ եղած մահվան զորությունից և մահը նրա վրա իշխում է, և նա վև կա երկրորդ մահ։ Բայց նորից եմ ասում, հենց թեկուզ երեխայի համար, որ ծնվել է հենց այդ վիճակի մեջ, մեղքի իշխանության տակ և մահվան իշխանության տակ, նա մեղավոր չի, նա դրա համար ոչինչ չի արել։ Հետաքրքիր է մի խոսք, որ ես այս արքայության մեջ Տերը վկայություն է դնում, ասում է, ձրի ծախվեցաք, ձրի էլ պիտի առնվեք, դուք չեք պատճառը, որ այդ վիճակում ծնվեցիք, մեղքի ու մահվան իշխանության տակ, բայց դա հաշվի առնելով Աստված ձեր վրա, մեր վրա բեր չի դնում, այդ վիճակից դուրս գալու հոգսը, հարցը ինքն է լուծում, չի թողնում մեզ վրա, որովհետև մեր գործով չէր, որ մենք այդ վիճակում հայտնվեցինք, ուծե շատ կրկնեցի, դրա համար էլ մեր գործով չի, որ այդ վիճակից պիտի դուրս գանք, բայց այն գործը, որ Աստված պահանջում է մեծահասակից, չափահասից, գիտակցող, հասկացող մարդուց, այդ գործը չի կա, չի հնարավոր չի պահանջել սովորական երեխայից, գիտենք, ոտև եթե հասկանալով, գիտակցելով չարն ու բարին ընտրության հարց պիտի կատարի, Քրիստոս պիտի ընտրի և այլը, երեխայի մոտ այդ կարողությունը, վերլուծությունը, այդ ասած մտքի զարգացումը չկա։ Եվ Աստծո արդարությունն է, որ Աստված թեկուզ հենց չկարծենք, թե երեխան, ոնց որ մարդիկ ասում են, անմեղ երեխա, այդպիսի բան գոյություն չունի, մարդը ծնվել է իր մեջ մեղանչական բնությունով,
Եվ ի վիճակի է մեղ գործել, եւ տենում ենք թեկուս ասենց անգիտակցաբար ասեմ կամ միամտաբար, բայց ինքը չարություն անում է։ Ինքը խափում է, ինքը սուտ է խոսում, թեկուս երեխա է, չէ՞։ Չէ, կարծում եք թե դա մեղ չի, մեղք է։ Բայց Աստված մեղքը մեղք չի համարում, որտեւ նորից եմ ասում, սրանք այս երեխան անկարող է այն պահանջը բավարարել, որ Աստված դնում է չափահաս մարդու առաջին, որպեսզի ազատվի դրանից։ Աստված ձրի, ուղղակի առանց որևէ բանին, բանի փրկում է երեխային։ Երկինքի արքայությունը մանուկներին է։ Այսպես է ասում Սուրբ Գիրքը։ Եվ ինչու սա մեջ բերեցի, որպեսզի մենք նախ տեսնենք Աստծո արդարությունը։ Աստված արդար է և ավելին բեր չի դնում մարդու վրա, և ավելին չի պահանջում, քան ցե անհրաժեշտ է, իրավացի է Աստված իր բոլոր գործերում, որպիսի մարդը այդ, ասենց ասած, մեղքի իշխանությունից, մահվան գերությունից դուրս գա, Աստված իր վրա վերցրեց այդ ամբողջ գործը։ Քրիստոս ինքը եկավ աշխարհ, ինքը խաչվեց, ինքը մեր մահը իր վրա առավ, մեր պատիժը հանցանքների իր վրա առավ, և մեռավ, և հարություն առավ, և մեզանից միայն սա է Տերը պահանջում, որպեսզի մենք անլուրջ չգտնվենք այդ գործին։ Իրոք, եթե կամենում ես, իրոք դու հաս, եթե ցանկանում ես, որոշել ես, որպեսի ազատ լինես մեղքից ու մահից, ուրեմն Աստծո ազատության ճանապարհը, որ Քրիստոսն է ընդունիր, ինքը, որ տեսնում ենք մարդը, որ առանց Աստծու է, ուզում եմ ուշադրություն դարձնենք նրա կամքի և ընտրության վրա, առանց Աստծո մարդը իր կամքի մեջ, իր ընտրության մեջ, թեկուս կամք ընտրություն կարող է կատարել, բայց իր կյանքի մեջ դա դեր համարյա չի կատարում շատ հարցերում, եթե նա առանց Աստծո է դանում, դեպի Աստված չի։ Ուզեմ, որ նաք ուշադրություն դարձնենք հենց Սուրբ Գրքի վկայությունը մարդու մասին։ Ռոմեացի 7-7 գլուխ կարդում ենք, տեսնում ենք, Պողոս Առաքյալը ասում է, ուզում եմ, ցանկանում եմ, մտքով հոժարեմ ճիշտ ապրել, բարի լինել, ասենց ասած Աստծո սուրբ օրենքները կատարել, այսինքն իմ ընտրությունը դեպի Աստված է, բայց երբ որ նայում եմ, ասենց ասած, իմ գործերին, տեսնում եմ, անկարող եմ, չեմ կարողանում, բացահայտում եմ իմ մեջ գերություն, մի հզոր միջոց, հզոր ուժ, որը անվանում է Պողոս Առաքյալը մեղքի մարմին, մեղքի բնություն, մեղանչական բնություն, որին ստիպում է գերի անել, տալիս է և կատարում է այն, ինչ որ իմ մտքին հակառակ է, որոշել եմ չբարկանամ, որոշել եմ չնախանձեմ, որոշել եմ, ընտրել եմ, ուզում եմ, որ իմ որոշածով էլ իմ կյանքը ուղղորդեմ, իմ կյանքը հենց այդպիսին լինի, ուզում եմ իմ ընտրության համեմատ կյանք էլ ունենամ, բայց ասում եմ, չեմ կարողանում, այսինքն իմ ընտրությունը դեր չի կատարում իմ կյանքի հարցում, մեկ ուրիշն է ինձ տանում, մեկ ուրիշն է ինձ առաջնորդում, հեշ չել հաշվի առնում, ինչ եմ ընտրել, ինչ եմ ուզում։ Եվ Պողոս ասում է, ինչ ողորմելի մարդ եմ ես, ով ինձ կազատի ես գերությունից։ Իրոք մենք շատերս էլ հենց եղել է, որ աշխատել, չարչարվել ենք մեր բնավորության վրա, ինչ որ հարցեր, որ զգացել ենք, որ սխալ է, ճիշտ չի, անգամ տեսել ենք, դրանով մենք մեզ ենք վնաս տալիս, դրանով մենք անգամ մեզ ամենասիրելի ու հարազատ մարդկանց ենք վնաս տալիս, ուզել ենք փոխվել, չի ստացվում։ Այսինքն մեր ուզելը մեր կամքի դրսևորումն է, մեր ընտրությունն է, բայց հետաքրքիր է, մեր ընտրությունը դեր չի կատարում մեր կյանքի փոփոխման հարցում այս դեպքում։ Եվ բնականաբար այս վիճակի մարդուց օրինակի համար պահանջել, ասել, ընտրի մը արդարությունը, ընտրի սրբությունը, ընտրի ճիշտ ապրելը, հա, կարելի ասել, ինքը կարա սենց արդարանա, լավ, ես ընտրում եմ, բայց չեմ կարողանում, ոմենակ ընտրելով չի, կարողություն էլ պիտի լինի։ Բայց փառք ասում սրա համար, ուշացում դարձրեք, ինչ է կատարում Աստված։ Աստված մի գործ է կատարում Քրիստոսով մեզ համար, որ մեր ընտրությունը էապես կարևոր դեր խաղա մեր կյանքի հարցում, մեր կյանքի ուղղվածությունը մեր ընտրությունով լինի, ինչը ընտրենք դրա մեջ էլ գնանք, եթե մինչև էդ այդպես չէր, անգամ բարին ընտրում էինք ու դրան հակառակ բաների մեջ ենք ընկնում, բայց Աստված այդպես չի ուզում թողնի մարդուն, կարծես թե այսպես իմ կյանքի ղեկը իմ ձեռքն է տալիս, մինչև էդ ես ուզում էի թեքե իմ կյանքի ղեկը, բայց դենում է մեկ ուրիշը կա, որ ինքն ա վերցրել իմ կյանքի ղեկն ու տանում է, ու այն էլ վատ տեղ, չարիք,
դատաստանի տակ։ Չեմ կարողանում չար բան չանել, թեկուզ լավն եմ մտածում։ Բայց Աստված Քրիստոսով այդպես չի թողնում։ Հենց այս պատճառով է նաև հիմա կնայինք ինչա Տերը անում։ Աստված մեզ Քրիստոսով մի մեծ հնարավորություն է ընձեռնում։ Մենք ազատվենք այդ գերությունից, որ դա մի հզոր ուժ է թեկուզ, բայց նրա իշխանության տակ չգտնվենք, մեղ գործելու այդ ապարատը չկարողանա մեզ գերի անի, մեզ անել տայրակամքը։ Աստված իր որդու Հիսուս Քրիստոսով մարդու համար պատրաստել է մի նոր բնություն, աստվածային բնություն, որի մեջ կա ամեն արդարություն գործելու զորություն ու կարողություն։ Եթե մարդը ունի այդ բնությունը, նա կարող է դառնում այն, ինչ որ մտածում է արդարության հետ կապված, արդարն ու ճիշտ անելու, անի էլ։ Նա կարող է դառնում արդեն, ունի զորություն։ Եվ բայց չնայած դրան, Սուրգիքը ներկայացնում է, որ մեր մեջ դեռևս պահպանվում է այն հին բնությունը, գերության քաշող բնությունը, բայց ի տարբերություն առաջվա վիճակի ես դրան հակազդող, դրան դեմ կանգնող մի նոր բնություն եմ ձեռք բերել Աստծուց, աստվածային բնություն, զորավոր ավելի բնություն, որի մեջ գործում է Սուրգիքը ասում է հոգու կյանքի օրենք, այսինքն կյանքի գործեր անելու զորություն, ոչ թե մահվան գործել մեռնելու արժանի, դատաստանի արժանի։ Այս դեպքում արդեն իմ կամքի ընտրությունը, իմ կամքը, իմ ընտրությունը դառնում է ասած մի կարևոր էական մի բան իմ կյանքի համար։ Ես եմ ուղղում իմ կյանքը, ես կարող եմ արդարություն գործել, ես կարող եմ նաև շարունակել կամ դառնամ նորից մեղքին, այսպես է Սուրբ Գիրքը ներկայացնում։ Եվ հենց այս պատճառով է, որ քանի դեռ օրինակ չկա այդ հնարավորությունը, Աստված չի դատի մարդուն, բայց երբ որ այս հնարավորությունը մարդու համար կա, գոյություն ունի, մարդը պարտական է դառնում Աստծո դատաստանին։ Մարդու համար չես կարա ասես, ամեն մարդու համար երկնքի արքայությունը ցանկացած մարդուն է, երեխայի համար կարա ասի Տերը, երկնքի արքայությունը ցանկացած մարդու համար է, որ իսկապես իր հոժարությունն ու կամքը կտա, ոչ թե անկախ իր հոժարության ու կամքի։ Եվ Եբրայեցիս թղթից կուզեմ կարդամ երկրորդ գլխից մի քանի համարներ. «Նրա համար պետք է մեզ առավել ևս ականջ դնենք այն մեր լսած բաներին, որ մի գուցե պակասվենք, որովհետև եթե հրեշնակների ձեռով խոսված բանը հաստատ եղավ, և ամեն հանցանք ու աննազանդություն ընդունեց իր արդար պատիժը, ապա մենք ինչպես կպրծնենք, եթե անհոգ լինենք մի այնպիսի մեծ փրկության համար, որ սկիզբ առավ խոսվելու Տերիցը, և լսողների ձեռումը մեր միջումը հաստատվեցավ. Աստված էլ միասին վկայեց նշաններով և հրաշներով և կերպեր զորություններով և Սուրբ Հոգու պարգևներով, ինչպես ինքը կամեցավ»։ Շատյուն դարձեցիք, պատասխանատվությունը արդեն մարդու վրա գալիս այս բանի մեջ, ասում է, արդեն մարդու համար բացված է հնարավորություն, որ մարդը այդ Աստծո, ասենց ասած, նվեր փրկությունը ձեռք բերի։ Ասում է, այս ժամանակ դատապարտում է մարդը հենց սրա պատճառով, որ ինչ արեց, անհոգ գտնվեց այդ փրկությանը։ Ընդ որում, այսինքն այդ փրկությունը, որ Աստված պատրաստել է, մարդուն կարողություն է տվել, հնարավորություն է տվել, որպեսզի ազատվելով փրկվի, մարդը անհոգ է։ Իր անհոգությունը, իր մերժելը ցույց է տալիս իր ընտրությունը։ Հենց այս ժամանակ իր ընտրությունը էական դեր է կատարում, իր ընտրությունը հայես է հաստատում, քանի որ անհոգ է, մերժում է Աստծո պատրաստած փրկությունը, նշանակում է նա ինչ է անում, հոժարված է մնալ նույն վիճակի մեջ։ Սրանով հաստատում է, որ ինքը հոժար է մեղքի հետ, համաձայն է մեղքի իշխանության տակ գտնվել, համաձայն է, որ մահը տիրի իր վրա, ոչ թե կյանքի մեջ քայլի։ Եվ դրա համար Սուրբ Գիրքը տարբեր տեղերում վկայություն է տալում, հիմարի անհոգությունը հենց այսպես անվանում ոմանց, իրեն կկործանի։ Այսինքն ուշադրություն դարձեք, Աստված մեզ համար ամեն բան արել է, ամենածանր, դժվարը, մեղքի պատիժը վերցրել Քրիստոսով և ներման հնարավորություն է ստեղծել, արդարացման։ Մեզ մնում է միայն մեր ընտրությունն ու հոժարությունը տալիս հարցում, գալ դեպի Աստված, հրաժարվել մեղքից, այն ինչից բողոքում ենք, այն ինչից հենց ասած նեղված ենք, չենք ուզում, որ այդպես լինի, հիմա Տերը բացել է, արի և ազատվի դրանից, եթե ոչ,
Հենց սրա համար մարդը դատապարտելի է։ Հենց սրա համար Աստված մարդուս պահանջելու է։ Հիմա ինչպես կպրծնենք շարունակության մեջ հետաքրքիր ասաց որ լսողների ձեռքով մեր միջումը հաստատվեցավ, այսինքն մարդիկ կան, որոնք այդ փրկությունը պատմում են, ներկայացնում են Աստծո ծառաներ, բացի դրանից ասում է Տերը միայն չի թողել խոսք միայն լինի, հետն էլ ասում է վկայություն տվեց Աստված այդ խոսքի վրա, որ իրոք էսի փրկության խոսքս է, սա ճշմարտություն է, սա մարդկային փիլիսոփայություն կամ հնարաշ ճանապարհ չի, ասում է նշաններով, հրաշներով, կերպերպ զորություններով Աստծո Սուրբ Հոգու ներգործությունով։ Իրոք Աստված նաև ոնց որ ասած ապացույցներ է տալիս մարդու, որ մարդը վստահված հանի, որ իրոք սա Աստծո որոշած փրկության ճանապարհն է, մարդը չկասկածի, որ այս ճանապարհը տիրոջից է։ Եվ Սուրբ Գիրքը Քրիստոսի համար այս վկայությունն է տալիս Հովանու առաջի գլխում, Հովանու ավետարանի, ասում է, նա է ճշմարիտ լույսը, որ աշխարհ եկած ամեն մարդու լուսավորում է։ Խավարի մեջ ենք, մութի մեջ ենք, չենք հասկանում, չենք տեսնում, ճշմարտություն չգիտենք, փակված է, Աստված անտես անում այդ ժամանակները, որովհետև ինչ որ ասած կույր է, կույրից ոչ մեկ չի պահանջում, չի նեղանում կամ չի բարկանում կույրի վրա, երբ որ կույրը կգնա ու փոսը կընկնի, մեկը չի ասի, չտեսար ինչու ընկար, չէ, բայց երբ որ առողջ տեսողության տեր մարդը կեթա ու կընկնի, կբարկանան էլ, կասեն չտեսար փոսը, զգուշանայիր, այդպես չի, երբ որ մեզ Տերը լուսավորում է, մեզ հայտնում է, եւ մենք կանգնում ենք ընտրության առաջին, այն ժամանակ Աստված պիտի մեզանից պահանջի, եւ եթե անհոգ գտնվենք, դատապարտելի ենք, մեղավոր ենք, ոնց որ ասած մենք ընտրություն ենք կատարում, մեղքը թե արդարությունը, մահը թե կյանքը, խավարը թե լույսը, սատանայի իշխանությունը թե Աստծո թագավորությունը, մենք արդեն գիտենք, հասկանում ենք, մենք արդեն կարող ենք, մեզ հնարություն տվել է կարող դարձրել է, կարող լինելու, որ այդ բաների մեջ քայլենք, բայց մարդը չի ուզում, այս սրա համար կդատապարտվի մարդը, դրա համար թող Աստված օրհնի մեզ, ժողովուրդ ջան, որ մենք իրոք լսած խոսքերը, որ լսում ենք ավետանի արքայության խոսքերը, փրկության խոսքերը, անտարբեր, անոք չգտնվենք և մեր ընտրության մեջ իմանանք, մի հատ Աստված մեր ընտրությունը կարևոր է դարձրել մեր կյանքում, եթե առաջներում բանի տեղ չէր դրվում այն առումը, որ մարդը առանց Աստծո ընտրեր է, թեկուզ արդարություն չէր ստացվում, հիմա մեր ընտրությունով մեր կյանքը կարող ենք ուղղորդել, մեր ձեռքն է, դրա համար է Սուրբ Գիրքը ասում, ահա քո առջև դնում եմ երկու ճանապարհ, մահը և կյանքը, օրհնությունը և անեսքը, բայց կյանքը ընտրիր, ասում է, որ ապրես, այսինքն տեսակ, որ արդեն մենք կարող ենք ընտրել և մեր ընտրությունով էլ ապրել, էլ հարաշվան նման չի, որ ընտրում եմ ու չեմ կարում ապրել, չէ, Տերը հնարավորություն է ստեղծել, և սա մենակ իհարկե այն մարդու համար չի, որ դեռևս ընտրության առջև է ու տիրոջը ընտրի թե չընտրի, այս հարցն էր առաջին, չէ, նաև այն մարդու համարը, ովքեր Քրիստոսին ընդունել են, տեսնում ենք Քրիստոսին ընդունած մարդկանց էլ տեղ կա, օրինակ Պողոս առաքյալը Կորինթացիների թղթում երրորդ գլխում, առաջի Կորինթացից երրորդ գլխի հենց առաջի համարները կարդացեք, 1-4, հանդիմանում են նրանց, ասում մարմնավոր եք, ասում հոգևոր չեք, թեկուզ Քրիստոսին եք, բայց հոգևոր չեք, մարմնավոր եք, որտեղ պարզ ասում մարդկայնորեն եք վարում, ոնց որ սովորական մարդը, ձեր մեջ նախանձ կա, կռիվ կա, բաժանումներ կան, իրար ատել կա, ասում վատ-վատ բաներ, ինչի համար, ասում որտեղ մարմնավոր եք, այսինքն ինչի համար մարդը այսպիսի վիճակի մեջ, մարմնավոր վիճակ, չէ որ նա հոգևոր բնություն ունի, չէ որ Աստուծ ստացել է այդ կարողություն արդարություն գործելու, բայց միայն դա մեխանիկորեն ու ավտոմատ ձևով չի կատարվելու այդ արդարությունը մեր մեջ, մենք պիտի ընտրենք հոգևորը, մենք պիտի մեր ընտրությունը նորից տեղ էական դեր է կատարում, ինչը կընտրես, կամ մարդկային բնություն քո մեջ, կամ աստվածային բնություն քո մեջ, հոգևորը ընտրիր, Աստծո կամքը ընտրիր, հոգով վարվիր, Պողոս առաքյալը Գաղատասներին գրում է, ասում նրանք, ովքեր Քրիստոսին են, իրենց մարմինները բոլոր գիրքերով և ցանկություններով խաչը բարձրացրեցին, եթե հոգով եք, ուրեմն հոգով ապրեք, այսինքն եթե հոգևոր մարդ եք, արդեն ստացել եք աստվածային բնություն, խեք նորից հին բնությունով, նորից տեղ տալիս, առիթ տալիս,
որպեսի նա գործի քո մեջ։ Այսինքն իրականության մեջ մեր կանքն ու մեր ընտրությունը նորից կարևոր դեր է կատարում։ Ես արդարության մեջ կգնամ, թե մեղքի մեջ կզորանամ։ Անգամ այն ժամանակ, երբ որ Քրիստոսին եմ ընդունել, նորից ես կենտրոնական դեր եմ կատարում իմ կյանքի համար։ Պատասխանատվություն ունեմ, դրա համար էլ, ասենց ասած, կարող եմ դատապարտվել, կարող եմ արդարանալ, որտեղ ես եմ անում, ինչ որ անում եմ, էլ առաջվա անկարող վիճակը չի։ Կուզեմ, որպեսի մենք հասկանանք մեր ընտրության կարևորությունը, որ մեր կյանքի համար դեր է կատարում, և ճիշտ ընտրություն կատարենք, և հավատացեք, պիտի Աստված, ոնց որ ասած, նա այն ճանապարհն է բացել, որ մեր ընտրությունը պիտի հաջողություն ունենանք դեպի կյանքն ու արդարությունը։